Եվ Հայաստանի ավարտի ամեն մի արդյունի մեկ պատասխան։ Երևի այս ֆիլմերը դիտելու ոչ մի ձեզ համար բացի նորությունը չկա էմոցիա, որ վերանում եք աշխարհի երեսից, և թե ձեր ղեկավարները, թե ինչ-որ ավտարից հետ ունեցող մարդիկ, թե բոլորդ միայն քննած և միայն զբաղված եք են հարցով, Նիկոլ նես ասեց, մենք ես անենք և այլն, դա հարցի լուծում չի և ամեն մի հարց ունի միայն մեկ պատասխան։ Այս հարցը նրանք պատրաստել էին շատ բաղոց, բայց այլ ձևով նախ նկարագրում։ Մինչև այդ խոսենք Նիկոլն առանց մլիցու աղբ է, և հիշեցնեմ ես բոլորիդ հղի կնոջ տեսքով հետևներդ մեծացրած ես լակոտ լուկուտներդ, հետագայում դուք փախչելու եք արտասահման կամ Ռուսաստան, և ընտեղի հայրն են ձեզ մորթելու և արտասահման, նախ ձեր աչքի առաջ սատկացնելու են ձեր ծնողներին ես ջահելներիդ, հետո ես տարիքավորներիդ, թողներից բռնած, երեխեքից բռնած ձեր աչքի առաջ, հետո ձեզ են մորթելու։ Հիշեք, հայերը դրսի սպասում են ձեր գալուն, այդ ոչխարի ծնումներ, այ աննասումներ, այսքանը, որ երկար բարակ չխոսենք։ Հերթով սկսենք, քանդեցին Բեռլինյան պատը, Բեռլինյան պատը քանդեցին նրա համար, ինչն էր նպատակը, որպեսի նախ գերմանիաները միավորվեր, հետո սոցերկրները առանձնանային, քանդվեին այդ սոցերկրների արդյունաբերությունը, 20 տարուց ավել բոլոր երկրներինը քանդված էր մի քիչ Չեխոսլովակիան, չեխերը, և մի քիչ Լեհաստանն էին ղժբժում, այն էլ առևտրի մեջ Լեհաստանը, քանի որ գտնվում էր առևտրական Ռուսաստան, Ուկրաինա և արևմուտք ճանապարհին, իսկ մնացածը աղքատացան, բացի դա այդ գործարան ֆաբրիկաները քանդելով, ինչպես Լևոններ քանդում Հայաստանում, դրա մետաղաջարդոնը վաճառեցին անգլացիներին 10.2 կարելի ասել 1 ֆունտով կարող էին գնել 120 տոննա, 1 ֆունտով 120 տոննա մետաղ, որպիսի հասկանակ, և հետագայում շատ թանկ գներով այդ մետաղը վերամշակելուց հետո ուղարկեցին այդ երկրները, վաճառեցին նրանց վրա, և բոլոր երկրներն էլ թե Եվրոմիությունից, որտեղ իրականում գումար չկա, թե Անգլիայից կախման մեջ են, քանի որ նրանք ֆինանսավորվում են այդտեղից, այսինքն բոլորը կախված են մի թելից, բոլորը կախված են Լոնդոնից, տարանցիկ երկրներ Լեհաստանը և Կաչինսկում մահը, ինչի համար դա կատարեցին Պուտինը և նրանց այսօրվա պրեմիեր մինիստր Տուսկը, կատարեցին նրա համար, որպեսի ճանապարհ տրվեր հյուսիսով, եթե այս քարտեզով նայենք, ճանապարհ տրվեր Ռուսաստանից, քանի որ Ուկրաինան արդեն այնտեղ ամերիկացի գցել էին խժբժոց, Ուկրաինան մեկ իրեն ձերքում էր, մեկ Պուտինի ձերքում դարձավ, նորից նրան ձերքում, որպեսի Բելարուսով գար Լեհաստան նավթը գազը, որից հետո Գերմանիա, և այդ Կաչինսկին հրաժարվեց ռուսներին բաց թողնել էստերից, նրանք դա ուղարկեցին Բալտիկ ծով, որը Բալտիկ ծովից հետո գնում է Անգլիա, բայց սրանք արանքում իրենց զրկեցին այդ հնարավորությունից, դա նույն է ինչ որ Նիկոլը այսօր կատարում է Հայաստանում, Հայաստանի վերացման համար, սա էլ այստեղ է վերանում, բայց մի քիչ ավելի ուշ, քան մենք կտեսնենք Հայաստանի Վրաստանի ավարտը, որից հետո այս սոցերկրների ավարտը, բացի Հունաստանից, և որից հետո սրանք կընկնեն նույն իրավիճակում, ինչ որ այսօր Ուկրաինան է, թեպետ այսօր արդեն գործարան ֆաբրիկաները
ամերիկյան հեռանում են եվրոպական արևելյան Եվրոպայից, որպեսզի ձեզ համար պարզ լինի։ Ինչ են դա կատարում, տարանցի Դոնեցկ-Դնեպրոպետրովսկ, երբ որ Պուտինը գրավեց, այդ ժամանակ, այս քարտեզով ցդրենք, երբ որ գրավեց Դոնեցկ-Դնեպրոպետրովսկ Լուգանսկի մարզերը, Եվրոմիությունը և Ամերիկան արգելքներ դրեցին ռուսական գումարների վրա, որից հետո նա գրավեց, երբ որ այն հիմարը Ուկրաինայի իր դրած պրեզիդենտը, որի վրա 15 միլիարդ գումար էր ծախսել, արևմուտքի ճնշմանը չկարողացավ դիմանալ, փախավ Ռուսաստան և նա ստիպված գրավեց նաև Ղրիմը, որը նույնպես իրեն այդ ժամանակ ընդհանրապես պետք է չէր։ Ինչ արեցին այդ ժամանակ, նախ առանձնացրեցին սրանց, հետո սրանց տակը փորեցին իբր լավ կլինի և սրանք անցան արդեն այս կողմը, նույնը կատարեցին այս բոլոր երկրների հետ, որտեղ ՆԱՏՕ-ի զորքեր են տեղադրված, և սկսեցին այստեղից արդեն Մոլդովիան և Ուկրաինային գցել այն իրավիճակի մեջ, որ սկսեն հայոյել Ռուսաստանին, և սա այն է, ինչ նրանք մտածել էին, ինչպես նշեցի նախորդ ֆիլմերից մեկում, Չինգիսխանի ժամանակ փակեցին Մետաքսի ճանապարհը և այսօր պատրաստում են նորից բացել Մետաքսի ճանապարհը, բայց այլ ճանապարհով, որտեղ չեն մասնակցի և եվրոպական և ասիական շատ երկրներ, կմասնակցեն միայն իրենց հավատարիմ Բորենի ստրուկները և ուրիշ ոչ ոք։ Սա է ամբողջ նպատակը, որ նոր աշխարակարգ է փոխվում։ Ֆրանսիա, Իսպանիա, Լեհաստան, Ռումինիա, Հունաստան, ես չեմ ասում այստեղ Գերմանիա և Իտալիա, որոնք հզոր երկրներ են, յոթնյակի մեջ են մտնում, բայց քանի որ պատերազմը պարտվել են, ըստ չափերի նաև Իսպանիան, Ֆրանսիան, Ռումինիան, Լեհաստանը կամ Հունաստանը, Չեխիան, կարելի է նույնպես դրանց կարգին Ռումինիան, այս բոլորի, որոնք մտնում են ՆԱՏՕ-ի կազմի մեջ, դուրս է գալիս, որ ամենահզոր Ամերիկայից հետո բանակը ունի Թուրքիան։ Ինչու չունեն սրանք, ինչու՞ չէ Ֆրանսիայի բանակը երկրորդը կամ օրինակ Լեհաստանին է, կամ օրինակ այստեղ Ռումինիա, Բուլղարիա և այլն, կամ հենց հույներինը, Իսպանիայինը, թագավորական երկիր և հանկարծ դառնում է Թուրքիայինը, քանի որ նա պետք է սրբագրություն կատարի և նոր աշխարակարգը նորից նրան ձեռքով փոխեն, ինչպես սուլտանությունն էին ստեղծել, այս է նպատակը։ Չեչնիայի պատերազմ, Դաղստան, Չեչնիայում սկսեցին այդ չեչեններին նույնպես ռուսների դեմ լարել նրանց համար, որպեսի այստեղ բացեն, ինչպես նախորդ ֆիլմում ասեցի, երկրորդ ճակատը Դաղստան-Չեչնիա-Մեշնիա, որից հետո Վրաստանն էլ ավերվի Հայաստանի հետ միասին, որպեսի երկրորդ ճանապարհը այսպես, և Իրանին էլ մեկը ավելի շուտ կկատարեն, մեկը ավելի ուշ, որպեսի ճանապարհները այսպես անցնեն, դա միայն այդ նպատակով էր այդ ամենը կատարում։ Վրաստան, հարավային Օսիա, Աբխազիա, Աջարիա, սա կտրեց կապը Հայաստան, Վրաստանի, Ռուսաստանի հետ նախ Սևծովյան Արաք ճանապարհով, երկրորդը այստեղ արդեն իրենք կարողացան իրենց հարցերը լուծել և Հայաստան-Վրաստան այսօր նույնպես քանդվելու են, դա էր նպատակը, և Ալիևը միշտ օգտագործում է և ճիշտ է օգտագործում, որ Վրաստանի կեսն էլ է մերնը, մերն է Դաղստանը, մերն է Երևանը, Սևանը, նա տերերի երանգը կատարում է և բաց էի բաց ձեզ ասում, որ եսպես է լինելու, այնպես է լինելու։ Մենք ունենք մի քանի ճանապարհ, որոնց մասին ասել եմ, նորից կխոսենք այդ մասին կարետ։
ամեն Հայաստանի Հանրապետության քանդում և ավերում Լևոնից սկսած և Հայաստան Արցախի անպաշտպանություն։ Հայաստանը և Արցախը պաշտպանված էին զորքով, ինչպիսի զորքով էլ կամ նրանք պետք է հեռահար ռմբակոծեն ոչնչացնեն ամենը, որ այն թույլատրելի է, կամ եթե արդեն մարտեն բռնվում, հասարակ ավտոմատով հայկական զորքը ավելի լավ էր կռվում, քան մյուսները։ Նիկոլը վաճառեց, ըստ Պուտինի նա պետք է տար, իրականությունը այդպես է, որ ըստ Պուտինի նա պետք է տար միայն այդ շրջանները և պետք է ունենար անցում, բայց Նիկոլը, քանի որ արդեն վաճարքեր գնացին, նա ավելի շատ մաս վաճարեց և սրանք տեսնում են, որ այստեղ խաղը այլ ձևով է գնում, նրանք էլ խաղացին իրենց խաղը պատժում են ավելի շատ և այստեղ այս հիմարը, այս նույնպես ծաղրացուն մտավ այն բանի մեջ, որ Ադրբեջանին քաշում են առաջ ամերիկացիք, ինքը թաթը դրեց իբր Ադրբեջանի վրա, բայց դրանով և Հայաստանի և Վրաստանի և իր հարցերը տանում է ավելի վատ լուծման։ Թուրքերի և ազերիների աշխորհություն է գրանցվել 9-10 թվականներից, որը դա ճշմարտություն է հենց այդ նոր ճանապարհի պատճառով, Իսկ դուք ինչ եք կարծում, նոր ճանապարհը ինչպես է գնալու։ Ինչպես նշեցի նախորդ ֆիլմերում, նոր ճանապարհը գնալու է, այստեղից գալու է, այսպես, այս իրենց ծովափային քաղաքները գալու է, մեկը Ղազախստանով գալու, Թուրքմենիա է մտնելու, Ադրբեջան այստեղ և այստեղով անցնելով գալու է վերև։ Մյուս ճյուղը, ինչպես ասացի, Սիրիան, Իրաքը և այլի քանդվելը, դա նրա համար էր, որպեսզի այստեղ Իսրայելը կարողանա հսկել այդ ճանապարհները, նախ գալիս է Էմիրատներ, որից հետո գալիս է և երկրորդ ճանապարհը, այսպես են մտնում։ Եվ բացի դա իշնում է նաև Աֆրիկա, այստեղ Աֆրիկան լրիվ չի երևում, աֆրիկական հարստությունները նույնպես տեղափոխվելու համար։ Դրա համար և Կադաֆին վերացրեցին, և Սադամին, և մնացածին, և այստեղ լինելու է նույնպես խաչմերուկ, մի խաչմերուկ այստեղ, մի խաչմերուկ Թուրքիայում լինելու, որը բաժանվելու է այս մասերով, արանքում փորձում են նաև, որպեսի ծովով չանցնի նորից, ովքեր միայն այս ֆիլմն են նայելու, Իրանին կտեն, և Հայաստան, Վրաստան այստեղ պետք չէ, և հաջորդ ճյուղը, որը կգա այսպես, Ղազախստան, Դաղստան և այլն գալու է, և վրացիք այստեղ նույնպես հարկավոր չեն աշխարհի տերերին, հա թե ինչ են կատարում, բայց այսքանով, որը նաև Ընկաստանից է գալու այս տրեմյանան, այստեղ նաև ինչ են կատարում, այստեղ այս աննասունին նույնպես գծեցին ամենամեծ թակարդը։ Սա այս մասի այսպես վերցնենք, մեծ մասը տվել է չինացիներին օգտագործելու համար, հենց դա տերերին պետք էր նրա համար, որից հետո Ռուսաստանին ուկրաինական պատերազմում ատոմային զենքից գցելուց հետո և այստեղ արդեն խաժամուշներ են բարձանում, որ ցանկանում են Ռուսաստանից առանձնանալ, նպատակը ինչն է, նպատակը հենց սա է։ Եվ այստեղ մի քանի կիլոմետր միայն ձմռանը սարճում է, մնացածը օվկիանոսի տակով անցեն կացնելու հաջորդ գիծը, իսկ հաջորդ գիծը ուր է գալու, և դրա համար այսպես կտրում են։ Նաև Մոնղոլիան է այստեղ, և որ Բուշը գնաց Մոնղոլիայի հետ պայմանագիր կնքելու, նաև Մոնղոլիայով է անցնելու սահմաններ, այստեղ նաև տիբետցիներին են վերացնում չինացի կանխնա ձևով, ինչպես մեզ այստեղ ազերիների ձեռքով մեզ են ոչնչացնում, և ինչ է կատարում։ Դրանից հետո այս գիծը մտնում է այսպես Այլյասկա, դրա համար Այլյասկան նույնպես Եկատերինայից իբր գնեցին այդ հիմարած սրած
վիճակով գիտեք վերցրեցին, Կանադայի քանի ճյուղեր, բազմաթիվ ճյուղերի շումը Ամերիկա, եւ Ամերիկայում է լինում նաեւ բաժանման գիծ, որից հետո Մեքսիկա եւ այլն, որից հետո իջնում է այսպես մինչեւ Չիլի եւ ամբողջ աշխարը արդեն առևտրական նավեր է կանգնեցնեն, քանի որ դա հարկավոր չէ, նավեր կունենան միայն իրենք խոշոր բեռների փր միայն տեղափոխելու համար եւ օվկիանոսներով նաեւ ռազմական ձևով կսկեն ամբողջ աշխարը։ Դուք մնացիք, ամբողջ աշխարը մնաց, ինչպես ասում են, փայտին թքած։ Սա է ամբողջ նրան ծրագիրը, որը, ինչպես նշում եմ, փակելով Մետաքսի ճանապարհը իրենց համար էստեղ այդ ժամանակ բացեցին, հենց Չինգիսխանի ժամանակ Պեկինից դեպի օվկիանոս դուրս եկող աստիճանավոր շլյուզներով այդ մասը, որից հետո նրանք այս ամբողջը շրջանցելով գալիս էին Աֆրիկայի տակով, հետո Սուեզը ստեղծեցին եւ այսպես գալիս էին իրենց մոտ, եւ այստեղ արդեն ծովային ճանապարհները նրանց հարկավոր չեն, հարկավոր են միայն փոքր տարածություններ փոխադրումների, նաեւ տեխնոլոգիան կզարգանա, նաեւ այս մասերով կմիասնեն իրար եւ ամբողջ աշխարը կդառնա երկաթգծային, արագ երկաթգծային հանգույց բեռների եւ միևնույն ժամանակ նաեւ մարդկանց տեղափոխության համար։ Սա է ամբողջ նպատակը, որի զոհ ենք մենք դառնալու, ինչ էին այսպես անում, քանի որ եթե մենք դիտարկում ենք, սրանք միշտ իրենց հավատարիմ ծառաներն են եւ սրանք էլ նույնպես։ Սովետական միությունը ոչ սրանց, ոչ սրանց չկարողացավ իրենց կողմը։ Նույնը նաև սրանք, եթե ձեզ թվում է, որ կարատեկա ինչ-որ բան կա, դրանք սա խաբեություններ են, իսկ Ճապոնիան ընմիշտ է, եւ Ճապոնիան է հանդիսանում, այժմ երկրորդ համաշխարհայինից հետո Չինաստանն է հանդիսանում այս ամբողջ մասի, Թուրքիան, ինչպես Թուրքիան է հանդիսանում այս մասի գազանը, ինդեր Չինաստանն է հանդիսանում այս ամբողջ մասի գազանը նրանց համար, եթե մի բան լինի։ Պուտինը մտածեց, որ Չինաստանը այդ մոտ լինի, Պուտինի եւ Իրանի, մեր հայերիս, նաեւ այստեղ խոսեմ Եվրոպա երկրների մասին, այստեղ ինչ է կատարում, այստեղ Թուրքիան պետք է հարձակվի, միգուցե նաեւ Բուլղարիան վերցնի, այսպես վերցնեն, այս ձևով նաև հնարավոր է սրանց բոլորին։ Դրա համար եւ ստեղծվեց, այստեղ Հարավսլավիան բաժանվեց եւ մասերի եւ սերբերին ճնշելով նաեւ ստեղծեցին Կոսովո, Մոսովո։ Սա երբ որ մուսուլմաններին է Եվրոպայում փրկություն պետք, մեկ ժամում կատարում են, իսկ 100,000 արցախցիների համար աշխարհը թքած ունի։ Սրանք բոլորը ստրուկ են, դուք մեկ մտածի, որ նրանք չեն ցանկանա խոսել, բայց ստրուկի իրավիճակով լինելով միայն մի քանի անգամ հեռուստատեսությամբ Արցախի մասին արձագանքել են եւ վերջ։ Եվ այստեղ Թուրքիան սրանց էլ կվերացնի, կմնան ինքը, կգա Ունաստանով, կգա մի անգամից Ավստրիա, Շվեդիա, կբարձանա այսպես, մի գիծնել Ավստրիայից կբարձանա Գերմանիա եւ Դանիայից հետո կմտնի այս երկրները, իսկ կարմրի մեջ վերցնեմ, այս երկրները իրենց պետ չեն, կթքեն սրանց վրա նորից, սրանք ինչպես նաև Ռուսաստան, Ուկրաինա եւ այլն այդ ճամբարը Եվրոմիությունը կքանդեն, սրանք կդառնան առանձին, որովհետև պետք չէ, որպեսզի շուտ վերանան տարբեր ձևերով, քանի որ հիմնական առևտուրը եւ տեխնոլոգիաներ եւ ուտելիք եւ հագուստ եւ ամեն ինչ եւ տան ապրանքներ եւ մեքենան եւ այլն գալու են այս ճանապարհներով, սրանց հետո սրանց թանկ վաճառեն, այստեղ նորից դառնալու են սովետականության նման ինչ-որ մի տարածություն։ Ամբողջ
խաղը գնում է դրա, որպեսի վերանան այստեղ բոլորը, մնան միայն իր հավատարիմ, ինչպես ոչ թե գայլեր այլ բորենիները և մնացածը, որոնք դե հույներին ինչ էին թողնում, եթե մտածեք, քանի որ մեր պատմությունը կպցրեցին հույներին, իբր հույներն են հնագույն ազգը և նրանք են նրանցից է քաղաքակրթությունը գալիս այստեղ նույնպես ստելով։ Սա է ամբողջ է սպորնիկների խաղի իմաստը և այստեղ մենք թեպետ սրանց մի մասը արդեն հասկանում է ինչ է տեղի ունենում, որ իրենց գցել են և դրանք կհասկանան և մի գուց է նաև որոշ չապով գցեն նաև գերմանացունց, քանի որ ըստ տեխնոլոգիաների նրանք շատ բարձր մակարդակի վրա են, ինչպես Ֆրանսիան։ Եվ այստեղ ինչ է մնում այս ոչխարին անելու, այս ոչխարը գիտի, որ եթե լավ ինքը կարդա, կիմանա և մակեդոնացուն և հռոմեական կայսրության շեֆերին և Չինգիսխանին և Նապոլեոնին, մեծերին եմ ասում, մնացած են այնտեղ այնքան մարդ կա, որ մեկ օրում չենք վերջացնի ասելը, դրանից հետո նաև Հիտլերին, Ստալին և բոլորին ոչնչացրեցին, քանի որ ծառայեցին իրենց, իրենց միսիան կատարեցին, միսիան կատարելուց հետո ոչնչացրեցին։ Սա լավ հասկանում է, որ ինքն էլ է միսիայի ավարտի վրա և ինչ է հարկավոր, որպեսի այս ոչխարը կատարի։ Այս ոչխարը միաժամանակ պետք է ռումբեր, երկու ռումբ պետք է գցի սրանց վրա, կանաչ գույնով նշանակենք, Թուրքիայի վրա, մեկ Ադրբեջանի վրա, Պակիստանի վրա, Չինաստանի այս մասերի վրա պետք է գցի, Հնդկաստանը պետք չէ դարանքում, և պետք է նաև դրանց հետո գցի նաև Իսրայելի վրա։ Այս ճանապարհը և սրանց վրա ամեն մեկի վրա մայրաքաղաքներում, այս հինգ հանրապետությունների ամեն մեկի վրա մեկ ռումբ։ Այս ճանապարհը խաժամուժը փակելուց հետո, այս խառնաշփոթը և արդյունաբերության 70%-ը, որը գալիս է այստեղից, քանի որ սրանք աշխատում են բոլորի համար, սրանք, այս երկուս սրանք բոլորը այստեղ մինչև այդ տեղնամորդները և ընկացիկ սա աշխատում են դրանք Եվրոպայի և Ամերիկայի համար, եթե սրանց ոչնչացնում է այս ճանապարհով, ապա ինքը արդեն կարող է լինել ավելի ապահով և սրանք էլ կհասկանան։ Իսկ եթե վերջում պետք է հասկանան, որ սա ինչ կատարվեց, սա կլինի նաև կատաստրոֆա իրենց համար։ Իրենց մտածածով այս ծրագիրը, ինչպես դեբրոլերում է նշվում, 1760-ական թվականներին նորից ճշգրտել են և հենց այդ ժամանակվանից է սկսել հայերի արդեն լրիվ ջարդերը և տեղանքից անելը, քանի որ նշում եմ հայերը ավելի արագ են կողմնորոշում ցանկացած երևույթի դեպքում և միշտ հարստանում են, իսկ դա նրանց ձեռք չի տալիս, նրանց պետք է, որ այս ոչխարատիպ երկրներով կա և նրանք հելու հնազանդ իրենց ծառային։ Իսկ այսօր ինչ-որ կատարվում է, նորից նշեմ, այ լավ հիշեք, դուք մոլախոտերդ լավ հիշեք, բոլորիդ էլ հատիկ, դրսում հարցաքննվելու է, հիշեք, քանի որ ձեր հետ փախչելուց մի գուցե չհասցնեք էլ փախչեք, լինելու են ձեր ընտանիքի անդամները, նրանց նախ ձեր աչքի առաջ պետք է ոչնչանան, հետո դուք։ Դուք եք մեղավորը, որ այսօր Հայաստանը քանդվում է։ Ձեր աշխատավարձ ստացածը վաղը ձեր ընտանիքի անդամները ոչ նրանք են ուտելու, ոչ դուք։ Դուք արդեն սատկած եք, ընտանիք պահող սատկածներն եք։ Այսքան է, և հասկացեք, այս մեծ խաղի մեջ ես այն կարդալուց հետո դեբրոյլերում 2 տարի առաջ, որ ինձ ուղարկեցին,
Այդքան մեծ ուշադրություն չէի դարձնում, քանի որ նաև Եվրոպայի աշխարհի նաև վերցրեցի նաև ռելիեֆային քարտեզը և տեսնում էի, որ անհնար է այսօրվա տեխնիկայով, տեխնոլոգիայով, ինչպես նշում եմ, նաև Սիմենսը իբր սուզվում է, նրան պետք է օգնել, բայց տարբեր երկրների Սիմենսի աղբը ստիպում են վերցնել, հատկապես Եվրոմիության, որպեսզի այդ ծրագրի ամենաարագ ընթաց գնացքները կարողանան կառուցել, նորից կրկնություն չլինի, կատարում են այս կողմից Ֆրանսիան, Գերմանիան, Չինաստան, այս երեքն են, և Ճապոնիան. Այս չորսն են այս կողմից կատարում, հակառակ կողմից կատարում են Կանադա և նահանգները այդ ճեպընթաց գնացքները, նույնիսկ հնարավոր է ամենաբարձր արագությունը ունենալ Կանադայում և նահանգներում, մոտավորապես 800 կիլոմետր ժամ արագություն, որը թանկ է, բայց նրանք դրա նախագծերը արդեն ունեն, իսկ մենք արանքից վերանում ենք նրա համար, որովհետև այդ տեր կոչված տականքներին մենք պետ չենք, բայց կարող ենք մենք մեզ պաշտպանել, և այսօր էլ ուշ չէ, գոնե մի փոքր հանրապետության ձևով կարողանանք մնալ, և առաջին հերթին, ինչպես նշում եմ, այսօր այն պահը չէ, որպիսի ընտրություններ կամ բոլորը դուրս գաք հրապարակ, սա այդ պահը չէ, ձեզ եթե բոլորը դել դուրս գաք, ոչինչ ասնելու են, հենց այս տեղեկացներին սարերի մի գլխից մի հոգի արագաշարժ երիտասարդ նախորոք ապաստարան սարքած սրանց Գյուլում է և փախչում, տեսնեմ երկրորդ օրը ոչ մեկը չի գա այստեղ, կանգնի, 1000 Նիկոլել լինի, սրանք պետք է գնան սրանց թամանը և վախից տակները կեղտոտ են, որից հետո նաև հարձակվել և այդ անասունին վերացնել։ Իմիջիայլոց, եթե մենք խոսում ենք նաև այս ոչխարի մասին, այս ոչխարը մեղ չունի, նրան միշտ սրսկել է Լևոնը և այլը, որ պետք է այսպես լինի, պետք է այսպես անես, և նա անգրագետ ես ոչխարը գյուղացին, լավ կարողանում է նաև այդտեղ իբր իր կարծիքով լավ փլստա, բայց միայն հիմարներին կարող է խաբել, և նաև ասեմ հեռուստատեսությունն է, թե ինտերնետով այդքան ելույթ ունեցողներից մի քիչ ամոթ ունեցեք Հայաստանում գտնվողներդ, նրա համար, որովհետև բոլորիդ անունից և նաև մեր բոլորիս անունից այս ողորմությունն է հանդես գալիս աշխարհին, ավելի լավ է մի կարգին տղամարդ դուրս գար, թեկուզ բոլորս մորթազերծվենք, քան այս ոչխարը, եթե նույնիսկ պետք է մնանք բոլորս, սա արդեն պատվի արժանապատվության հարց է, նույնիսկ հարցնացում հյուսուսից Սերոբն ասում է, բա մի երեսատայի մարդ չլնի, որ ես էլ գամ։ Եվ այս անողնաշարավոր տականքին, որը փողով ձեր երկիրն է վաճառում, մեր երկիրն է վաճառում, այսօր կանգնել եք և հիշեք։ Չգիտեմ հայերի մեջ քանի տոկոս կա այդպիսին, ես վրեժառու եմ և իմ նման վրեժառուներ շատ կան։ Իմ թշնամին և մեր այստեղ գտնվածների թշնամին ոչ թուրքն է, ոչ ազերին է, ոչ սա է, մեր թշնամին դուք եք, այ դուք եք մեր թշնամին, քանի որ դուք եք պաշտպանում մեր թշնամու հետևը, եթե մենք այսպես վերցնենք մեր իրական թշնամին, այդ Լոնդոնում նստած աշխարհի տերն է, միակ մեր թշնամինն է, մնացածը հրանք կատարում են, բայց մեր թշնամին է նաև սա, քանի որ սա անցավ բոլոր կարմիր գծերը հայ ազգի նկատմամբ, իսկ այստեղ դուք եք անցել բոլոր կարմիր գծերը հայ ազգի նկատմամբ, և այսօր, որ գյուղից փախած ծակ տրոսիկով այս ֆորմեն հագել եք, այս ֆորմով էլ
գերեզման եք, ոչ թե աղբանոց եք մտնել, դուք աղբակույտն եք, եսպես թե ինպես ոչ նրանց եք պետք, եթե ազերիները եք անդ, ոչ էլ դրսում մեզ եք պետք, ոչ մեկի դուք պետք չեք, դուք ինքներդ արդեն սատկած եք, այսքան էլ։